Երբեմն թվում է, թե ներելը նշանակում է արդարացնել այն ցավը, որը քեզ պատճառել են։ Թվում է, թե ներելով դու թույլ ես տալիս, որ նրանք հաղթեն։ Բայց ճշմարտությունն այլ է։ Չներելով՝ դու շարունակում ես կրել այն ծանրությունը, որը երբեք քոնը չի եղել։ Ներիր, որպեսզի ազատվես այն բեռից, որը նրանք թողել են քո մեջ։ Այդ բեռը ամեն օր քեզ հիշեցնում է անցյալը, փակ պահում սիրտդ և թույլ չի տալիս առաջ շարժվել։ Դու շատ ավելին ես, քան քո վերքերը։ Երբ ներես, դու կվերցնես գրիչը քո ձեռքը և ինքդ կգրես քո հաջորդ գլուխը։ Հասկացիր՝ խաղաղությունը երբեք չի ծնվում վրեժից։ Վրեժը միայն խորացնում է դատարկությունը, իսկ խաղաղությունը գալիս է այն պահին, երբ դու ընտրում ես հանգիստը աղմուկի փոխարեն, լույսը մթության փոխարեն։ Ներիր, նույնիսկ եթե նրանք երբեք ներողություն չխնդրեն։ Քո բուժումը չպետք է կախված լինի ուրիշի գիտակցումից կամ խոսքերից։ Քո հոգին արժանի է բուժման հենց հիմա, ոչ թե այն ժամանակ, երբ ինչ-որ մեկը կգա և կխոստովանի իր սխալը։